Դե դրա համար գոյություն ունի ՀԾԿՀ, որի նախկին ղեկավարը նույնիսկ ընդունում էր, որ իրենք անհրաժեշտ քանակի ներդրումներ չեն արել այնտեղ։ Եվ դա բավարար է, պարոն Այո, դու գիտեք, որ մենք հիմա շատերն ասում են, սա նոր ենք հիշել այս թեման, ես ուզում եմ հիշեցնել, որ երբ էր 3-4 ամիս առաջ, երբ Գարեգին Բաղրամյանը հրաժարական տվեց։ Չէ, տարուց ավել տարի չկա հաստատ։ Այն ժամանակ մենք իրեն հրավիրեցինք ֆրակցիա, ունեցանք խոսակցություն, այսինքն այն ժամանակ ոչ եկեղեցականների, ավելի ճիշտ հետ կապված թեման կար, ոչ Սամվել Կարապետյանի հետ կապված թեման կար, հետի հարցն էինք մենք քննարկում եւ Չէ, ուզում ասեմ հարցը կար եւ դե որովհետեւ քննարկեցինք եւ այդտեղ մենք բացահայտեցինք ի զարմանս մեզ, որ ահռելի թվով ներդրումներ այնտեղ չեն կատարվել կամ արդյունավետ չեն կատարվել, ել չասած նրա մասին, որ հեծը մի շարք դեպքերում չարաշահում է իր մոնոպոլ դիրքը, մասնավորապես շատ դեպքերում մենք շատ բողոքներ ենք ստանում նոր բաժանորդներից, որ ստիպում է իրենց նոր բաժանորդ դառնալուց հետո համապատասխան, ասենք, հաշվիչներ կամ տրանսֆորմատորները ձեռք բերել իրենց հետ փոխկապակցված ընկերությունից, շատ որակավորված սպառողներից կամ ընդհանրապես սպառողներից մենք բողոքներ ենք ստանում, որ շուկայի ազատականացված հատվածում հետի հետ փոխկապակցված ընկերությունները ստիպում են, որ որակավորված սպառողները հոսանքը ձեռք բերեն հենց իրենցից, իսկ շուկայի ազատականացման իմաստն է, որ որակավորված սպառողները ձեռք բերեն անկախ մատակարարներից, ինչպես իրավապահները զբաղվեն այդ ստիպելու։ Որովհետև դրանք բողոքներ են, որը հա դե կամաց զբաղվում են։ Հիմա որ դիմենք, ասեք, բա ինչի հիմա դիմեցիք։ Հիմա որ դիմենք, որովհետև այդ օրենքը նախագիծ է շրջանառվում, ինչ նախագիծ է շրջանառվում։ Ինչի մասին է խոսքը։ Նախագիծ։ Ով էր ասում։ Պարոն վարչապետը երեք հայտարարեց, որ նախագիծ է շրջանառվում, ինչ նախագիծ է շրջանառվում։ Ազգային ժողովում հեծը պետականացնելու մասին ճիշտ եք հիշում եք բերումը, ես ծանոթ չեմ նման նախագծի, ճիշտն ասած։ Միգուցե կառավարությունում է շրջանառվում, միգուցե հա, չգիտեմ, բայց ես անձամբ մեր տանը սարք չի վնասվել, բայց մենք մեկ մարդու մասին չենք խոսում, մենք խոսում ենք հազարավոր մարդկանց մասին, ասենք դուք եք դա միշտ գրում, դուք ունեք դժգոհություն, ես ինչքան հիշում եմ, այստեղ ներկաներին հիմա որ նայում եմ, ձեզանից յուրաքանչյուրը կարծեմ 1-2 ստատուս այդ մասին գրել է, որ տարան լույսերը անջատեցին լույսերը, այսինչ վիճակ է հեծում եւ ուր է նայում պետությունը եւ այլ, հիմա պետությունը նայում է, ասում եք դե ինչ ես նայում։ Սամվել Կարապետյանին արդյոք ասել եք։ Ինչպես։ Իհարկե քննարկվել է, դուք հիշում եք, որ հեղափոխությունից հետո իր հետ հաստատվել էին շատ նորմալ, բարիդրացիական հարաբերություններ, հաշվի առնելով, որ ասենք, մեր հայրենակիցն է որոշակի հաջողությունների հասած, Հայաստանի համար որոշակի փուլում բանորոշ, դուք կարծում եք Սամվել Կարապետյանը Հայաստանի համար քիչ բան է արել։ Չէ, որոշակին քիչը չի, որոշ քանակի։ Դրա հակառակը անորոշն է։ Համար ավելի շատ բան է արել, քան ամբողջ խմբակցությունը ձեր միասին վերցրած։ Դա ձեր գնահատականն է, ձեր կարծիքն է, հիմա դե դուք հիմա ուզում եք ինձ հետ բանավիճել, թե իմ կարծիքն է։ Որոշակի հակառակը անորոշն է, Փայլակ ջան։ Ոչ թե շատն ու քիչն է, որոշակի նշանակում է մի որոշակի։ Շատ մեծ ներդրումներ է արել Սամվել Կարապետյանը։ Հա, բայց մենք հիմա հետից ենք խոսում։ Ոչ թե ընդհանրապես ներդրումներից, այլ մենք խոսում ենք շատ կարևոր ենթակառուցվածքից, որը կրկնում եմ, սովորական բիզնես չի, էլի, որ մի օր լավ աշխատի, մի օր վատ։ Այդ ցանցը պիտի աշխատի շատ լավ։ Որ դառնալու է պետականացվելու, այստեղ որևէ այլ բան չի, սցենար չի կարող լինել։ Նպատակը դա է։ Այո։ Անիվի ճակատագրին չի արժանանա։ Դժվար թե, որովհետև Որտեղից վստահությունը, որտեղ Անիվի վերաբերյալ էլ էր, իշխանության պատկերացումները բավականին մեծ, հետո մենք տեսանք, թե ինչ ճակատագրի արժանացավ Անիվը, ինչ կոռուպցիոն սկանդալներ այնտեղ բացահայտվեցին, ինչպես է մեկը մյուսի բարեկամը այնտեղ տեղավորել աշխատանքի եւ այլն։ մենք դա գիտենք այլ պետական մասնաբաժնով այլ ձեռնարկություններից, օրինակ ինչպես ԶՊՄԿ-ից մեր խոշորագույն
հայկատուի պատմությունից դա գիտենք, դուք անիֆի պատմությունն եք բերում, իսկ լավ օրինակը ինչի չեք բերում, ԶՊՄԿ-ի որտեղ 24, Հա, դե 24, դա էլ է մի ձև, պետություն, դա էլ է, տարիներին չենք վերադառնում։ Դուք այսինքն խոսում հա իհարկե վատ օրինակ է։ այսինքն դա այդտեղ չարաշահում է եղել։ ԿՊԱ-ականները որպես քաղաքական գործիչներ Այդ հարցը անիֆի հարցը հիմա այնտեղ եթե խոսում ենք չարաշահում, մի բան է անարդյունավետությունը, մի բան է չարաշահումը։ Նրանք տարբեր բաներ են։ Մեկը անարդյունավետություն է, կարող է տեղի ունենալ ոչ չարակամորեն, որոշ դեպքերում անզգուշորեն, իսկ չարաշահումը դիտավորյալ։ Չէ, ասում եմ, եթե դե չեք թողում ավարտեմ, ասում եմ, իսկ եթե խոսում ենք չարաշահումից, ինչպես բառը ինքը ասում է, դա կարող է ունենալ միայն դիտավորյալ, եւ եթե նման բաներ եղել են, իհարկե դա էլ պետքա հետաքննվի եւ դրան գնահատական պետքա տրվի, ասենք ինչի պիտի ես դա չասեմ կամ թաքցնեմ կամ այնպես եք զարմացած նայում, ոնց որ լավ բարձա 34-րդ տեղը ամեն դեպքում անում է, էլի Իրանը 30։ Բավոք 24-ում գնենք։ Ակտուալ չի 30։ Ձեր հումորն էլ ակտուալ չի, Դա հումոր չի, իրականությունն է։ Իշխանությունն էլ ակտուալ չի, հումորը։ Փայլակը տրամադրված է։ Մենք կողմից, չես։ Տրամադրված է, դիրքավորված է, Փայլակ ջան, չի։ Լավ զգացվեց։ Անդիմությանն էլ է, ցան սուր հարցեր տալիս, հա։ Հասանան, լավ։ բան եղել է, իշխանության վախեցրեց Սամվել Կարապետյանի 1.5 տողանոց հայտարարություն։ Հարցը տողի քանակի, բարերի քանակի մեջ չի է։ Հարցը նրա մեջ է, որ պարոն Կարապետյանը արեց շատ հստակ հայտարարություն, ես ուզում եմ հիշեցնել այդ հայտարարության բովանդակությունը։ Ինքը ասեց, եթե քաղաքական գործիչները չկարողանան, կարող եմ բարի ճշտությամբ չասեմ, բայց միտքը դա էր։ Ես ասեմ, դուք ինձ ուղեք, եթե քաղաքական գործիչները չկարողանան հարցը լուծել, մենք մեր ձևերով կմասնակցենք։ Ահա, դե իրանք ով են իրանք նախ ով են իրանք։ Ումա ինքը ներկայացնում։ Հա? Սամվել Կարապետյանը ներկայացնում է հավատավոր ժողովրդին։ Շատ լավ, դե դա թող այդպես ասի, միգուցե, եթե դա նկատի ունի։ Հա, սինխրոն միտք դնելու խնդիր, տեսնում եք, հա, մենք մեր ձևով կմասնակցենք, իսկ հաշվի առնելով, թե ինքը ով է, այսինքն որտեղ է իր կապիտալը, ինչքան է իր կապիտալը, հաշվի առնելով, թե ինչ ինքը կարող է նկատի ունենալ, կա ողջամիտ կասկած, որ ինքը կարող է նկատի ունեցած լինել ոչ իրավաչափ գործողությունը, չէ՞, որովհետև եթե ինքը խոսում է քաղաքական process-ի մասին, կարող է ասել մենք կմտնենք քաղաքական process-ի մեջ, կդառնանք քաղաքական գործիչ, կմասնակցենք ընտրապայքարին, դա կլինի նորմալ, բայց ինքը ասում է եթե քաղաքական process-ը չստացվի, մենք մեր ձևով կանենք, քաղաքական process-ի մեջ իր ձևը ո՞րն է։ Մոն վառելով աղոթելը։ Եթե դա է, կարող է հայտարարի, որ ինքը դա է նկատի ունեցել, եւ ես կարծում եմ մեր իրավապահները, ես հասկացել եմ ինչ-որ անօրինական բան, որովհետեւ ամեն օրինական բանը կարելի է տեղավորել քաղաքական process-ի մեջ, ցույցեր, ինչպես։ Որտեղ գնդակահարեն իշխանության ներկայացուցիչներն այդպեսի բան եք հասկացել։ Չէ, դա ինչի անգամ գնդակահարել, բայց նույնիսկ եթե դրանից եք խոսում, ասենք դա ինչ է այդքան ասում, ձեզ թվում է ես ինչա պիտի վախենամ, հա։ Ինչ եք դա ասում։ Ուզում հասկանամ, էլի։ Այս կամ ձեր դուրը կգա, օրինակ, որ դուք դա ասում եք, հա, բայց հա, իհարկե նորմալ է, բայց վախը պիտի լինի ողջամիտ եւ այդ վախի աղբյուրը պիտի լինի հարգանքի արժանի։ Վախենում են ընդհանրապես երևույթներից, որոնց ծագումնաբանությունը հարգանքի արժանի է ընդհանրապես։ Վարչապետը վաղը մեկնելու է Անկարա, հանդիպում սպասում Թուրքիայի նախագահին, այսօր Անկարա է մեկնում Ադրբեջանի նախագահը։ Հնարավոր է այնտեղ եռակողմ հանդիպում տեղի ունենա եւ այո, ինչի մասին, ինչ օրակարգով։ Իմ տեղեկությամբ այս պահին նման հանդիպում նախատեսված չէ, բայց կարող է եւ չեմ կարող դա բացառել։ Դե որ ասում եք հնարավոր է, չգիտեմ, ես միշտ դժվարանում եմ ձեր այս հարցերին պատասխանել, որովհետև հիմա որ ասեմ հնարավոր է, ինչ ակնհայտ է, որ կարող է եւ հնարավոր լինի։ Կասեք դերում մի բան գիտեք, բայց չէ, ես տեղեկություն չունեմ։ Նման նախատեսված չի, բայց գիտեք, այդ միջազգային հանդիպումները ոնց են լինում, շատ հաճախ որոշումները կայացվում են հենց տեղում։ Դրա մեջ որևէ տարօրինակ բան ես չեմ տեսնի եւ կարծում եմ, որ այցը շատ կարեւոր է։ Եթե չեմ սխալվում, առաջին երկկողմ այցն է անկախացումից ի վեր։
հատկապես այս եռացող տարածաշրջանում կարծում եմ, որ Թուրքիայի հետ պետք է խոսել, Իսկ եթե հասկանալ միմյանց, իսկ եթե ամեն դեպքում ստացվի եռակողմ հանդիպում, ինչ օրակարգը կլինի հայ-ադրբեջանական։ դե բնականաբար, եթե լինի եռակողմ, ուրեմն պետք է լինի Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի ստորագրման, Ալիևը այսօր է լինելու, Ժողիկը հարցնում է, կարող է պատահի եռակողմ լինի, ես քանի որ չեմ կարող դա բացառել։ Այս պահի օրակարգը Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորում։ Այն օրակարգը, որի շուրջ որ մեր բանագնացներն են բանակցում արդեն քանի տարի է, արդեն այդ օրակարգը բարձրացել է բարձրագույն քաղաքական մակարդակ։ Հնարավոր է քննարկվի այդ եռակողմ եթե լինի հայ-ադրբեջանական այդ ստորագրման Ոչ թե հնարավոր է, այլ եթե տեղի ունենա եռակողմ հանդիպում, բնականաբար պետք է քննարկվի այդ եռակողմ հանդիպման կողմերից երկուսի միջև առկա խնդիրները։ Իհարկե։ Փաստորեն խաղացող դառնում։ Հա գործընթացում կարևոր։ Արդեն մոտ 700 տարի կլինի արդեն, հատկապես վերջին 500 տարին շատ ակտիվ, այո։ Չէ, ես Տարածաշրջանում։ Դե այդ ձևակերպումները դրանք քաղաքական ձևակերպումներն են, էլի խաղաղության միջազգային պայմանագիրը, գիտեք, գոյություն ունի միջազգային պայմանագրերի ստորագրման կարգ, դրանք հետագայում հանձնվում են համապատասխան դեպոզիտարիա, միջազգային պայմանագրերը խախտել չի կարելի, միջազգային պայմանագրերի կատարման երաշխավորը միջազգային հանրությունն է եւ այն կազմակերպություններն են, որոնց անդամ որ կողմերն են եւ որոնց կանոնները որ կողմերը ընդունում են։ Բայց Թուրքիայի դերակատարումը տարածաշրջանում իհարկե կա, ասենք դա գյուտարած չեմ լինի։ Կարող է Թուրքիան օրինակ նպաստել Ադրբեջանի կառուցողական դաշտ բերելուն։ Եթե Թուրքիան նման քաղաքական նպատակ ունենա, նման հնարավորություն որ հաստատ ինքը ունի։ Այլ հարց է քաղաքական կամք կունենա, թե չէ։ Ձեր տպավորությամբ Բուն այցի փաստը իսկ արդեն ասում է, որ նման ենթադրություն մենք կարող ենք անել։ Կարծիք կա, որ Ռուսաստանն անհանգստացած է, որ Հայաստանի եւ Թուրքիայի ղեկավարները առանց միջնորդի հանդիպում են եւ Ես բայց պտտվեցի այս կողմ, իսկ տեսա խցիկները մնացին այն կողմ, կլինի այդպես։ Եվ շատերը կարծում են, որ Սամվել Կարապետյանին գործուղել էին, որ այստեղ ինչ-որ փոթորկալման իրավիճակ ստեղծեր Աբդուլոյ։ Դրա համար էլ հիմա Սամվել Կարապետյանը դա բացատրելու հնարավորություն կունենա, թե ինքը ինչ դերակատարումով է եկել Երևան, ում է ներկայացնում, ում շահերն է ներկայացնում, ովքեր են իր ասած իրենք, հա, որ ասում են մենք մեր ձևերով, ովքեր են իրենք եւ որոնք են իրենց ձևերը, ինչ ա եղել, նարեկը ճիշտ է ասում, միգուցե եւ մարդ է նկատի ունեցել աղոթելը եւ մոմ վառելը, թող այդպես էլ ասի, հասկանանք, որ դա է նկատի ունեցել, եթե այլ բան է նկատի ունեցել, որովհետեւ այն միջավայրը, որտեղից որ ինքն է գալիս, այնտեղ շատ տարբեր ձևեր կան հարցեր լուծելու, որոնք մեր երկրում այդքան էլ ընդունելի չեն։ Այս է հարցը։ Պարոն Եղոյան, դուք որ ասացիք անհանգստություն կա, նախորդ հարցը շարունակելով, հա, այսինքն մտավախություն եք ունեցել, որ դա կարող է լինել օրինակ զենքի գործադրում, հա, հարցը սա։ Ոչ անպայմանորեն զենքի, չեմ կարծում, որ այդ աստիճանի խոսակցություն մենք կարող ենք ունենալ, բայց ինքը դա բացատրելու հնարավորություն ունի, անպայման չի զենք, անպայման չի անօրինականություն անես զենքով։ Անօրինականություն կարող ես անել օրինակ քո ենթակա խոշոր ձեռնարկության աշխատողներին ստիպելով, որպեսզի նրանք մասնակցեն քաղաքական process-ներին, սա էլ մասնակցություն, բայց այն շատ բան չի փոխվում, բայց հա, այստեղ կարևորը ոչ թե մասնակցություն բառն է, այլ կարևորը քաղաքական process-ին այլ ձևեր հակադրելն է, այսինքն որ ասի, եթե չլինի քաղաքական, կլինի այլ ձևով, իսկ երբ որ քաղաքականից բացի այլ ձև է դիտարկվում, դա արդեն վտանգ է։ Դուք ասեք, դուք եք խելացի լրագրողներ եք, դուք ինչ կարող եք մտածել։ Դե դա դուք մի քիչ կիսա հումորով ոնց որ ասեցիք։ Այսինքն մոմ վառելը եւ աղոթելը ձեզ համար հումոր է։ Ի հակադրություն քաղաքական process-ի, եթե Forbes-ի
ցուցակում ընդգրկված կոնտեքստ գոյություն ունի, այսինքն եթե Forbes-ի ցուցակում ընդգրկված դոլարային միլիարդատերը ասում է ի հակադրություն քաղաքական process-ի կանեմ այլ ձևով, մի քիչ ես չեմ պատկերացնում, որ նկատի ունենա աղոթքը եւ մոմ վառելը, եթե դա է, դա մենք կարող ենք տեսնել դա գոյությունի ողջամիտ, դուք հիմա հավատում եք ձեր ենթադրությանը, թե ուղղակի ասում եք ռեպորտաժ ստանալու համար։ Մարդուն 2 ամսով կանոնից տանելու, պարոն Եղոյան։ Դա ընդհանրապես իմ չէ։ Իրավապահ մարմինների, բայց այդ հոդվածը ինչի համար է գրված։ Այդ հոդվածը ինչի համար է քրեական օրենսգրքում։ Իշխանությունը զավթելու կոչերը ինչի համար է գրված։ Իշխանության գալիս են քաղաքական ճանապարհով, ճիշտ է։ Չէ, ընտրություն, քաղաքական ճանապարհ, ընտրություն, ցույցեր, երթեր, քվեաթերթիկ, ԿՀ-ում արդյունքների հրապարակում եւ իշխանափոխություն կամ իշխանությունների վերընտրություն։ Հիմա եթե մարդը ասում է քաղաքական process չէ, այլ ձևով կանեն։ Քաղաքական process-ից բացի մնացած բոլոր ձևերը, եթե խոսում ենք իշխանության գալու մասին, հա, եթե խոսում ենք իշխանության գալու մասին, հակառակական են։ Միակ ձևը քաղաքական process-ն է։ Դե դուք եք ասում։ Դա էլ ասեք եւ Իմ ընկալմամբ այո։ Իմ ընկալմամբ այո։ Իսկ եթե դա այդպես չի, նորից եմ ասում, հենց հիմա կարող է հայտարարություն տարածել մարդը, որ ինքը դա չի նկատի ունեցել։ Հիմա պատկերացնում եք, ես էլ սկսեմ նման երկիմաստ հայտարարություններ անել, օրինակ, չգիտեմ, ձեր մասին տենց հայտարարություններ անեմ, ձեր լրագրողների մասին էլ, չէ՞, քրեական օրենսգրքում հոդված կա։ Լրագրողի գործունեությանը խոչընդոտելը։ Ու անպայման չի բռնեն ֆիզիկապես խոչընդոտել։ Հազար ու մի ձևով կարող են լրագրողի աշխատանքը խոչընդոտել եւ դուք այդ մասին բարձրաձայնում եք, չէ՞, գրում եք։ Եվ մարդիկ պարզաբանում են, որ չէ, չեմ խոչընդոտել, այլ բան եմ նկատի ունեցել։ Ինքն էլ թող պարզաբանի, ինչ խնդիր կա։